Հա, մարջս, привет, Բարև, ցավդ Ոնց ես։ Լավ, ծաղկաձոր, ձենս մի քիչ քաշված։ Ծաղկաձոր։ Ինչ կա Ծաղկաձորում։ Պրոստը։ Մի հատ, ա, չէ, մի հատ բան կա, պրոյեկտ կա, հեսա։ Այս օրերս պրծնում ենք ու գամ մենա։ Հա։ Կարող է իմանաս Գոքը երկրում ա, թե չէ։ Կյանք պտի որ երկրում ա լինի։ Զանգում չի պատասխան։ Եվ ստուդիան բացես, բացես, ինչ։ Լսի, ես Նայիրիում եմ, բժշկական կենտրոնում։ Մեքենաս եմ խփել, առավոտ։ Ես բարձիկները բացվեց, ակնոցով էի, դե առանց ակնոցի չեմ կարող քշեմ։ Ոնց որ քիթս կոտրած ա։ Հա, հիմա ուզում են վիրահատության մտցնեն, բայց բան չունեմ, մոտս ոչ քարտ ունեմ, ոչ բան ունեմ։ Ասացի փող բերեք մեկն ու մեկդ, բայց ում զանգում եմ, ոչ մեկ չի վերցնում։ Ես հեսա կյանքս ոնց, ես կազմակերպենք, ես ալ ես զանգեմ։ На всякий մի 800 հազար էլի, մի հատ գտի երեխեքից մեկին, եթե կարելի է։ Կյանքս իսկ ոնց է ուրիշ մենակ է, հա, մարջ։ Լսի, բան, տենց ուսերս բան ցավում է, ինձ թվում է այդ բարձիկի հարվածից էր աղաս։ Մեկ էլ քիթ, ներկայացմանս մասին եմ մտածում, կյանք, թե չէ ջանդամը ջարդվել է։ Այդ պապա, դժվար բան ասել։ Կյանքս դե լավ, Հələ բայց խնդրում եմ, էլի մենչին բան չզանգես, չեմ ուզում։ Չէ, չէ, Արսեն, խառնվի իրար, մի բան կանենք։ Հա։ Okay, ես ա զանգեմ լգ։